Շարունակում ենք թողարկումը։ Մեր այս տեսանյութը Շանթ հեռուստաընկերության նոր առաջարկի մասին է, որը հնարավորություն է ստեղծում հետևել մեր եթերին աշխարհի ցանկացած վայրում։ HD որակով հեռուստարադիո հաղորդումները այսուհետ հասանելի են լինելու ոչ միայն արբանյակային հեռարձակմամբ, այլև Շանթի ստեղծած հավելվածի միջոցով, բոլոր այն վայրերում, որտեղ կա ինտերնետի հնարավորություն։ 1994 թվականին, երբ դեռ Կիսավեր Գյումրիում հիմնվեց Շանթ հեռուստաընկերությունը և առաջին լրատվական թողարկումները մի փոքրիկ սենյակում ընդամենը մի տեսախցիկով և մոնտաժման վահանակով էին եթեր հեռարձակվում, հազիվ թե որևէ մեկ պատկերացներ, որ Շանթը երբևէ կարող է դառնալ համաշխարհային հեռարձակում ունեցող հեռուստաընկերություն։ Այն ժամանակ նույնիսկ միայն փոքրիկ Հայաստանի տարածքով եթերապահովելը անհավանական մի բան էր թվում։ Սակայն Շանթը հետագայում մի անգամ չէ որ ապացուցեց, թե ինչպես ամենաանհավանական ու հավակնոտ թվացող մտքերն ու գաղափարները կարող են իրականություն դառնալ։ Սանյերեք տարի է անցել Շանթի ստեղծման օրվանից, ընդամենը թե արդեն 23 տարի, զուտ ժամանակի տևողության իմաստով իհարկե ընդամենը, իսկ ձեռքբերումների տեսանկյունից 23 տարին շատ քիչ է թվում։ Վերհիշել այդ ձեռքբերումները առաջարկում ենք հեռուստադիտողին, ով միշտ յուրաքանչյուր նոր նվաճման, նոր նախաձեռնության առաջին ու օբյեկտիվ գնահատական տվողն է եղել։ Իսկ մենք կներկայացնենք Շանթի նոր ու հերթական նախաձեռնությունը։ Նոր չէ, որ Շանթը հասանելի աշխարհով մեկ ամենաբարձր HD որակի հայկական հեռուստաալիքների փաթեթը Շանթը տևական ժամանակ մատուցում է արբանյակային հեռարձակման։ Արբանյակային հեռարձակումը հնարավոր է աշխարհի շատ անկյուններում, բայց ամենտեղ չէ, որ այն մատչելի է և հասանելի։ Շանթի նոր առաջարկը մատչելի ու ժամանակակից լուծում է տալիս նաև այս խնդրին։ Գրպանում պահվող ճապոնական հեռուստացույցի մասին անեկդոտը վաղուց արդեն հումոր չէ։ Շանթի ամբողջ և շուրջօրյա եթերը յուրաքանչյուրը կարող է ունենալ իր գրպանում, ընդամենը ներբեռնելով Շանթի մշակած հավելվածը։ Շանթ պրեմիումի HD ալիքների հավելվածն արդեն հասանելի է ինչպես Apple Store-ում, այնպես էլ Google Play-ում։ Այսինքն այն հնարավոր է արդեն ներբեռնել աշխարհի ցանկացած կետում, միայն թե լինի ինտերնետի հասանելիություն։ Հավելվածը դեռևս գտնվում է թեստավորման փուլում, այսինքն բոլոր ցանկացողները կարող են ներբեռնել և դեռևս անվճար հիմունքներով վայելել Շանթ պրեմիումի և Շանթ Music-ի բոլոր հաղորդումները և նախագծերը բարձրակարգ HD որակով։ Շատ շուտով այս ալիքներին կմիանան նաև Շանթի այլ թեմատիկ ալիքներ, Շանթ կոմեդի, Շանթ սերիալ, որոնցում կլինեն Շանթի բոլոր ժամանակների ու տարբեր ժանրերի սիրված սերիալները, հումորային հաղորդումներն ու նախագծերը, կմիանան նաև Շանթ նյուս, շուրջօրյա լրատվական ալիքը, որը անընդհատ ու հաստատուն պարբերականությամբ ներկայացնի ամենաթարմ լրատվությունը, օբյեկտիվ, հավաստի և օպերատիվ, Շանթի արդեն բազմափորձ լրատվական ձեռագրին բնորոշ ոչային առանձնահատկություններով։ Եվ ամենակարևորը, Շանթի լրատվությունը, ֆիլմերն ու հաղորդումները հնարավոր կլինի դիտել ամենաառաջինը և առանց գովազդների։ Սա իհարկե Շանթ պրեմիումի առավելությունն է, որը կունենա նաև Շանթի հավելվածը։ Շատ շուտով այս հավելվածը հասանելի կլինի նաև Android համակարգով աշխատող smart հեռուստացույցերի, ինչպես նաև Android box-երի վրա։ Իսկ մոտ ապագայում նախատեսվում է նաև առանձին հավելվածների մշակում այլ օպերացիոն համակարգերով աշխատող smart հեռուստացույցների համար։ Ցանկացած տիպի տեխնիկական կամ բաժանորդագրման հետ կապված հարցերի դեպքում օգտատերերը կարող են դիմել Շանթ հեռուստաընկերություն և ստանալ իրենց կարգավորումները և աջակցություն։ Բոլոր նորամուծությունների մասին մանրամասն տեղեկատվություն հնարավոր կլինի ստանալ Շանթի էլեկտրոնային փոստի, ինտերնետ կայքի, Facebook-յան էջի կամ ուղակի հեռախոսակապի միջոցով։ Կարելի է դիմել +374 10 26 16 86 կամ +374 10 27 76 68 քաղաքային հեռախոսահամարներով։ Premium Support Շնիկ Շանթ TV.am էլեկտրոնային փոստով կամ facebook.com/shanttv-official Facebook-յան էջի միջոցով։ Շանթ հավելվածը արկա կլինի բոլոր հնարավոր տեխնոլոգիական հարթակներում։ Այլ կերպ, հայկական առաջատար և սիրելի հեռուստաալիքը Շանթը դառնում է բացարձակ հասանելի աշխարհի յուրաքանչյուր հայի համար, աշխարհի ցանկացած անկյունը։ Արտակ Հովհաննիսյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Թեման շարունակենք հեռանկարի տաղավարում և ես խոսքը փոխանցում եմ Արամ Աբրահամյանին, խնդրեմ Արամ։
Շնորհակալություն Քրիստինե եւ հերանակարի տաղավարում է Շանթ պրեմիում ալիքի տնորեն Վլադիմիր Սահակյանը, շնորհակալություն Վլադ, եւ մենք կարող ենք փաստել, որ այնինչ արվել է հավելվածի ուղղությամբ, դա եւս մի հանգրվան է սպառողներին հասցնելու մեր բովանդակությունը։ Այո, իրոք, ես դեռ անցած անգամ, երբ հյուրում կալվել էի այս տաղավար եւ խոսում էինք Շանթ պրեմիումի արբանյակային փաթեթի վերաբերյալ, ես նշեցի, որ մոտ ապագայում սպասվում է հավելվածի մեկնարկը, եւ այսօր հայտարարում ենք այդ մեկնարկը։ Եվ դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այսօր ուղղակի ինտերնետի համացանցի առկայության դեպքում բոլորի համար իրենց հեռախոսների կամ թաբլետների միջոցով հասանելի է սիրելի ալիքի Շանթ պրեմիումի փաթեթի առկայությունը։ Այսինքն այդ հավելվածը պետք է նրա համար, որ չկապվես հեռուստացույցի, էլեկտրականության, չգիտեմ, սենյակի հետ, հա։ Այո, այո, այսօր աշխարհում ժամանակի այդ ռիթմը եւ տեխնոլոգիական զարգացումները մարդուն մղում են ավելի զարգացած նորամուծությունների օգտագործմանը, եւ մարդը սովոր է, որ իր հետ իր հեռախոսի կամ թաբլետի միջոցով դիտի իր սպառման համար ամբողջ տեղեկատվությունը եւ մեդիա արտադրանքը։ Տվյալ դեպքում մենք մարդու գրպան ենք տեղափոխում հեռուստատեսությունը։ Դե ուրեմն եկեք փորձենք, հա։ Եկեք, ես այսօր հատուկ հեռախոսով եմ եկել տաղավար եւ կուզենայի ցույց տալ, թե ինչ հեշտությամբ է աշխատում այս հավելվածը։ Հիմա ի՞նչ է եթերում։ Հիմա եթե եթերում ես միացնեմ Շանթ պրեմիում ալիքը, կտեսնենք։ Այո, ես եմ, հա։ Այո, այո։ Բայց ոչ էս պահին։ Որոշակի հապաղման գործոն կա համացանցում արկա, դա բոլոր համանման ծառայությունների դեպքում է, եւ այդ հապաղման գործոնը հաշվի առած մենք կարելի ասել մի քանի վարկյան տարբերությամբ ուղիղ եթերում ենք։ Հիմա Շանթ պրեմիումի ուղիղ եթերում հորիզոնն է հեռանկարը։ Այո, այո։ Եվ կա նաեւ Շանթ Music։ Այո, ես հեշտությամբ այս եւ այսպես կարող եմ ուղակի մեկ հպումով տեղափոխել ալիքը։ Իդեպ, ինչպես տեսանյութում նշեցինք, շատ շուտով այս փաթեթի մեջ կներառվեն եւս 2-3 թեմատիկ ալիքներ, կրկին Շանթ հեռուստաընկերության կողմից առաջարկվող։ Խոսքը Շանթ սերիալ, Շանթ կոմեդի եւ երկար սպասված Շանթ նյուս շուրջօրյա լրատվական հեռուստալիքների մասին է։ Մենք դրա մասին ավելի մանրամասն կխոսենք, ես առաջարկում եմ դիտել մեր սյուժեն։ Գիտեք ինչի մասին է, այն ինչ որ դուք հիմա արեցիք, մենք փորձեցինք անել փողոցներում մեր երևանցիների հետ, ներբեռնել այդ հավելվածը, տեսնենք թե ինչ է դրանից ստացվել։ Շատ լավ։ Մի բան ասեմ, ձեր հեռախոսները Android կամ iOS համակարգեր ունեն։ Տեսեք, ուրեմն Շանթ հեռուստաընկերությունը գործարկել է մի նոր հավելված։ Հավելվածը կարողանում ենք ներբեռնել ձեր հեռախոսների մեջ, այն հեռախոսների մեջ, ովքեր ունեն Android կամ iOS համակարգեր։ Ներբեռնելուց հետո դուք կարողանում եք դիտել Շանթ հեռուստաընկերության Շանթ Premium HD եւ Շանթ Music HD ալիքները։ Հա, հեռախոսով։ Մենք դա 1-2 րոպե է տևում, շատ ավելի քիչ։ Կարող ենք ներբեռնել հենց այս պահին եւ արդյունքը դուք տեսնեք։ Որոնման տեղը գրում ենք ArmTVS։ Տեսեք, վերեց շատ։ Հիմա մենք սա ներբեռնում ենք հեռախոսի մեջ այս հավելվածը։ Ներբեռնվեց արդեն։ Տեսեք, շատ կարճ տևեց անգամ ներբեռնումը։ Համապատասխան կարգավորումները տալուց հետո նոր կարող ենք դիտել Սազդած account։ Հիմա գրում ենք ձեր անունը, ազգանունը, էլեկտրոնային հասցեն եւ ցանկացած գաղտնաբան։ Հիմա դուք էլ կարող եք դուրս գալ եւ մուտք գործենք հավելված, որն արդեն ձեր հեռախոսի մեջ է։ Գրում ենք էլեկտրոնային հասցեն, ներքևում գաղտնաբառը։ Հիմա մենք կարող ենք սեղմել, օրինակ, Շանթ Music HD։ Ձեզ մոտ էլ Շանթ Premium HD փորձենք։ Տեսեք, դուք էլ կարողանում եք դիտել Շանթ Premium HD ալիքը։
Ընդհանրապես ամբողջությամբ կարգավորումներով տևեց 1 րոպե։ Հա, արմանա շատ։ Հաշված վարկյաների ընթացքում վրեժի եւ աստղիկի հեռախոսների մեջ ներբեռնեցինք Շանթ հեռուստաընկերության գործարկած նոր հավելվածը եւ արդեն նրանք կարողանում են դիտել Շանթ Music HD եւ Շանթ Premium HD ալիքները։ Ձեր հեռախոսները Android կամ iOS համակարգեր ունեն։ Ունեն։ Շանթ հեռուստաընկերությունը գործարկել է մի նոր հավելված։ Այդ հավելվածը շատ արագ կարող ենք ներբեռնել ձեր հեռախոսների մեջ եւ դրա միջոցով հետեւել Շանթ Premium եւ Շանթ Music HD ալիքների։ Լավ։ Եթե կցանկանաք, մենք այս պահին կարող ենք ներբեռնել եւ ցույց տալ, թե ինչպես է դա կատարվում։ Խնդրեմ։ Տեսեք, որոնման տեղը գրում ենք Arm TVS։ Ընդհանրապես տեսեք, 3 վարկյան եւ հավելվածը ներբեռնվեց ձեր հեռախոսի մեջ։ Խնդրեմ, ներբեռնվեց։ Մուտք են գործում։ Հիմա այստեղ создать account։ Այսինքն այստեղ սեղմ են, որպեսզի համապատասխան կարգավորումները տանք, ձեր անուն, ազգանունը լրացնենք, գրում ենք ձեր անունը, ազգանունը եւ էլեկտրոնային հասցե։ Կարգավորումները նույնպես տրված են։ Հիմա կարող ենք շատ հանգիստ դուրս գալ այստեղից։ Մտնում ենք հավելված։ Այստեղ ձեր էլեկտրոնային հասցեն, որը քիչ առաջ գրեցիք, ներքևում գրում եք գաղտնաբառը։ Ընդհանրապես Շանթ Music HD եւ Շանթ Premium HD։ Դուք կարող եք գործարկել, օրինակի համար սեղմեք Շանթ Music HD։ Ինչպես տեսաք, հաշված ռոպեների ընթացքում շատ հեշտությամբ կարողացանք Android կամ iOS համակարգերով հեռախոսերի մեջ ներբեռնել Շանթ հեռուստաընկերության կողմից նոր գործարկված Armenian HD Channels հավելվածը։ Որոշ ժամանակ անց կավելանան նաև Շանթ սերիալ, Շանթ կոմեդի եւ Շանթ նյուզ թեմատիկ ալիքները։ Առաջիկայում այս հարմարավետ հավելվածը հասանելի կլինի նաև անմիջապես smart հեռուստացույցների վրա։ Ներբեռնեք, բաժանորդագրվեք եւ վայելեք ձեր սիրելի նախագծերը աշխարի ցանկացած վայրից։ Վահագն Հակոբյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Մենք շարունակում ենք զրույցը Շանթ Premium ալիքի տնօրեն Վլադիմիր Սահակյանի հետ։ Հավելվածի հետ կապված դուք խոսել եք smart box-երի եւ Android-ի մասին։ Ես խնդրում եմ ավելի մանրամասն դրա մասին։ Այո, շատ լավ։ Շարունակելով հենց նոր քիչ առաջ մեր դիտած նյութի թեման, ես ասեմ, որ Android համակարգով աշխատող smart հեռուստացույցերի, ինչպես նաև Android box-երի համար նախատեսված հավելվածը իր արդեն ավարտական փուլում է եւ հաշված օրեր անց արդեն հասանելի կլինի։ Իսկ մնացած օպերացիոն համակարգերով աշխատող smart հեռուստացույցերի համար եւս առաջիկայում նախատեսվում է այս հավելվածի տարբերակը մշակել եւ առաջարկել հեռուստադիտողներին։ Սակայն մինչ այդ ես մի փորձարկում եմ ուզում կատարել հենց այստեղ ստուդիայում, բայց մինչ այդ էլ մի շեշտադրում ուղակի ես նյութում, որ նոր հետևում ենք, տեսա, որ բոլոր դեպքերում հավաքեցին որոնողական համակարգում Arm TV-ս, հավելվածի անունը այո Arm TV-ս է, բայց ես կուզեի ասել, որ եւ Google Play-ում եւ App Store-ում, եթե որոնման ժամանակ մենք գրենք Shant, Shant Premium, Arm TV-ս, Armenian HD Channels, բոլոր այդ բարերի դեպքում եւս մի անգամ իսկ հայտնվի հավելվածը եւ հեշտորեն կարելի է հնարավոր կլինի ներբեռնել։ Ես այժմ կուզենամ հենց տաղավարում ձեր թույլտվությամբ ցույց տալ նաեւ այս հավելվածի եւս մի առավելություն կամ այսպես ասած հարմարավետություն։ Այս հավելվածը աշխատում է AirPlay եւ Chromecast համակարգերի օգնությամբ նաեւ։ Ես հիմա ուղղակի ցույց կտամ տվյալ պարագայում, քանի որ իմ ձեռքում iPhone-ը հեռախոսը, ապա ես Apple AirPlay համակարգի միջոցով ուղղակի Apple TV օգնությամբ կտեղափոխեմ հավելվածի բարձրակությունը։ Այո, հեռախոսից ես տեղափոխեցի հեռուստացույցի վրա։ Ես հիմա ուղղակի հեռուստացույցի վրա կմիացնեմ համապատասխան մուտքը եւ մենք միասին կհետևենք էլի մի քանի վարկյան հետ։ Այո, մի քանի վարկյան հետ բնականաբար դա ցանցային վերարտադրման համար է այդ հապաղումը։ Հա, ես որպեսի չստեղծվի, որ մենք իչոր պատրանք ենք ստեղծում, որ դա եթեր չի։ Միրա, ես խնդրում եմ մյուզիկն էլ կսեք, հա։ Ահա։ Ահա։
Սա էլ ուրեմն Շանթ Մյուզիկի եթերը։ Հա, ձայնը չենք միացնում, որ մեր եթերի ձայնը չխանգարի։ Ես կարող եմ մի պահ ուղղակի բարձրացնեմ, այնուհետև ցածրացնեմ։ Ահա։ Լավ, ուրեմն ես կարծում եմ հեռուստատողը համոզվեց, որ դա հնարավոր է եւ մենք կարող ենք ուրեմն եւ Շանթ պրեմիումը, եւ Շանթ Մյուզիկը դիտել հավելվածի միջոցով, ինչպես հասկանում եմ, նաեւ մեծ էկրանին։ Այսինքն, եթե մենք տանն ենք եւ մեզ պետք չի հեռուստատեսությունը մեր գրպանում, ապա մեր գրպանից կարող ենք ուղարկել ժամանակակից տեխնոլոգիաներով հեռուստաէկրան։ Ահա, պետք է արցանագրել, որ այս ոլորտում կան խնդիրներ եւ այդ խնդիրները ստեղծում են ոչ բարեխիղճ կայքերը եւ վերահեռարձակողները, որոնք պարզապես գողանում են Շանթի միուս հեռուստաընկերությունների ընդհանրապես լրատվամիջոցների ուրեմն բովանդակությունը։ Դրա մասին շատ կարճ, այնուամենայնիվ դա հարակից թեմա է, որը շատ կարեւոր է։ Այո, իհարկե, դուք շատ ճիշտ նկատեցիք, ցանկացած նախաձեռնություն, հատկապես այս մասշտաբի եւ այս միտվածության անհնար է պատկերացնել առանց դժվարությունների եւ այսպես ասած ճակերտավոր տզրուկների եւ մակաբույծների։ Սակայն ես այժմ այստեղավորում չեմ ուզենա շատ փակագծեր բացեմ, ուղղակի ասեմ, որ շատ մոտ ապագայում լայնածավալ աշխատանքներ եւ միջոցառումներ են նախատեսվում կազմակերպել եւ իրականացնել Շանթ հեռուստաընկերության կողմից, եւ ես լիահույս եմ, որ այս պայքարում Շանթ հեռուստաընկերության կողքին կլինեն նաեւ մյուս հեռուստաընկերությունները եւ առհասարակ մեդիա դաշտում բոլոր արտադրանք տվողները։ Շնորհակալություն։ Իրավունքները ինչ-ինչ կերպ կոտնահարվի։ Շնորհակալություն, կարծում եմ բոլորը կմիանան այդ պայքարին։ Ես հիշեցնեմ, որ հեռանկարի տաղավարում է Շանթ պրեմիում ալիքի տնօրեն Վլադիմիր Սահակյանը, իսկ այս թողարկումը կշարունակի Քրիստինեն։